բազմաթիվ թե արտաքին քաղաքական հարցերում, թե երկրի կառավարման հետ կապված խնդիրներում իմ ու Ռաֆի Հովանեսյանի մոտեցումները 100 աշճան, 150 աշճան տարբերվում են իրանից, բայց ժողովուրդը ընտրել է, ժողովուրդը միշտ ճիշտ է, ես կանգնում եմ ժողովրդի կողքին, ու իմ տեղն այդ տեղ է, ոչ թե հանրապետություն կուսակցությունը միշտ կողմնակից է եղել համագործակցության, շուրջի խնդիր երբեք չի դրել։ Մենք այդ առումով օրինակներ ցույց ենք տվել 2003 թվականին, 2008 թվականին։ Ինձ համար միևնույն է եղել, թե ես որ երրորդը ելույթ կգամ, ելույթ ունենամ, կամ ցուցակում որ համարը կլինեմ, մենք չունենք այդ խնդիրը։ Մենք ունենք խնդիր երկրում իրավիճակի փոխելու։ Մենք երբեք չենք նայել, որ այս երկրում պարտադիր պիտի նախագահ լինես, այս երկրում եթե որոշումներ կայացնողը միայն նախագահն է, հենակա այդպիսի համակարգ ու ինքն էլ լուծում է այդ խնդիրները տխուրս։ Այս երկրում պիտի բոլոր պաշտոնյաները իրենց ասելիքն ու անելիքն ունենան, եւ այդ առումով ամբիցիոզ չենք որ մեր շուրջ ու նման խնդիրներ չկա, նման բանակցություն, նման խնդիր չկա, բայց միավորվելու նույն գաղափարախոսություն ունեցող ուժերի հետ միասնական, թե տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններում, թե առաջիկա ապագա խորհրդարանական նախագահական ընտրություններում, թե հերթահերթ, թե արտահերթ մասնակցելու միանշանակ ջանքեր գործադրելու ենք եւ փորձելու ենք։ Ինչ վերաբերվում է արևմտամետ ներկայացմանը, գիտեք ինչ, երբ որ ես ասում եմ, որ ես դեմ եմ 49 տարով հայ-ռուսական պայմանագիր կնքելու, ես դեմ եմ Հայաստան դեսանտայիններ ուղարկելու, ես կատեգորիկ դեմ եմ ընդհանուր մաքսային սահմանին, ու այն մարդիկ, ովքեր այդ չեն ասում, ու այդ չասելով հանդերձ ինձ արևմտամետ են համարում, այդ կեղծ ազգայնականություն է համարում։ Իմ համար մեկ արժեքը այս երկրի անկախությունն է, անկախ բոլոր երկրներից սեփական շահը հետապնդում։ Ես այս առումով, այսօրվա դրությամբ Հայաստանի անկախության վտանգը տեսնում եմ այդ ուղղության վրա, որտեվ օր-օրի ավելի շատ կախվածություն եմ տեսնում Ռուսաստանից։ Այո, իհարկե, եւ այդ մասին բարձրաձայնում եմ։ Դժբախտաբար այն մարդիկ, ովքեր ուզում են ինձ հակադարձեն, իրենց ազգայնական են համարում, ինձ արևմտամետ, իսկապես այդպես չի։ Գաղափարական առումով, այո, ես արևմտյան ժողովրդավարության կողմնակից եմ եւ համարում եմ, որ այդ երկիրը մեր երկրի բարեկամ է եւ համարում եմ, որ մեր երկրի արտաքին քաղաքականությունը այդ չափի կախվածություն Ռուսաստանից բալանսավորելու համար Միացյալ Նահանգների նման բարեկամ երկիր է։ Մասնակցելու եք Երևանի ավական ընտրություններին։ Գիտեք, շատ կուզենայի, որ ընդհանուր հայտարարի կարողանայի գալ եւ մասնակցեի այդ գործընթացներին։ Խնդիրը այս ընտրությունների նաև տված դասը նրանում է, որ պետք չի նայել, հասարակությունը հավատում է արդար ընտրություններին, թե ոչ։ Ես օրինակ մինչ այդ համարում էի, որ հասարակությունը չի հավատում արդար ընտրությունների, հետևաբար չի մասնակցում։ Բացարձակ այդպես չի, ժողովուրդն ասաց, որ մասնակցելը պետք է։ Անկախ նրանից, որ չեմ հավատում այդ արդարություններին, դու մասնակցի, դու հնարավորություն տուր ինձ ակտիվ լինել։ Եվ այս առումով նախ պիտի մենք նայենք, թե նախագահական ընտրությունները, որոնք գործընթաց է եւ որի գլխին կանգնած է Ռաֆի Հովասեփյանը, գործընթաց է ծավալում, այս գործընթացները ինչ ուղղությամբ կգնան, ինչպիսի վերաբերմունք կլինի առաջիկա քաղաքական գործընթացների առումով տեղական ինքնակառավարման եւ մասնավորապես Երևանի քաղաքապետի ընտրությունների առումով հայտերը նայենք, ես անձամբ հակված եմ, որ կուսակցությունը մասնակցի։ Ես ինքս չեմ կարող մասնակցել, որովհետեւ ես Արատի մարզի Արատ գյուղի բնակիչ եմ։ Տեսակետներ ասել այդ առումով երկու արդյունք է ունենում։ Առաջին, վնասում է գործողություններ անող մարդուն, ով գործընթացի մեջ է։ Երկրորդ, կարող է օգնել մարդուն, ով գործընթացի մեջ է։ Ես հակված եմ այնպիսի տեսակետներ ասել, որոնք կօգնեն Ռաֆի Հովանեսյան։ Եվ ես գերադասում եմ այդ տեսակետները ոչ թե մամուլով ասել, այլ առանձին իր թիմին կամ իրեն գրավոր, որովհետև այն տեսակետը, ինչ բարձրաձայնեցիր, կարող է մարդ այդ տեսակետը չի կիսում ու դու դրանով խանգարես իրեն։
Դրա համար ես ձեռնը պահկանում եմ այդ առումով տեսական քայլերը գնահատելու։ Այո, եթե ընտրական քայլերը գնահատած։ Մարսը գործընթացի մեջ է, այդ գործընթացը շարունակում է։ Ես համարում եմ, որ ինքը քաղաքական փորձառություն ունեցող ազնվորություն է, ճիշտ երկերը գիտի, քաղաքականության մեջ եղել է երկար, ու եթե որևէ լուծում տեսնեմ, որ այս ժողովրդին կբերի է հաղթանակի, ես միանշանակ բարեբախտաբար ունեմ այդ հնարավորությունը, Ռաֆի Հովհաննիսյանին կհանդիպեմ ու իրեն կասեմ։